Ինչի ես ինձ հետևում։ Այ տիգր։ Ես ոնց ա եկել այստեղ։ Այդ չես վախենում, որ մի տեղից կարող է արջ դուրս գա։ Էս քեզ։ Ինչի քաղեցիր։ Որ նվիրեմ քեզ։ Ինչի համար։ Դե աղջիկները ծաղիկ չեն սիրում։ Էս ծաղիկը սիրուն էր այնտեղ, որտեղ աճել էր։ Քո մոտ էլ սիրուն կմնա, կդնես ծաղկամանի մեջ։ Ես չեմ հասկանում, ոնց կարելի է նման անշնորհք վերաբերմունք ունենալ բնության հանդեպ։ Իսկ ես չեմ հասկանում, որ դու գնում ես ծաղիկների խանութ, տենում ես վարդերը քաղած դրած, ասում ես՝ «Վայ, ինչի քաղել», հա։ Ինչի քաղեցիր ծաղիկը։ Որ նվիրեմ քեզ, վերցրու։ Հիմար։ Ատեղ արջի սահմանին ես մոտենում, մի գնա։ Տեսնում ա հազվադեպ աճած ծաղիկը պոկում ա, ապուշ։ Մամա ջան, անցել եմ սահմանը։ Հետ սպասում ես գա քեզ ուտի, արի։ Տիգր, վերջ, ձեռքս կարող ես բաց թողնել։ Հաստատ վերջ։ Հա, շնորհակալություն, որ օգնեցիր ու չփախար։ Ինչ։ Ի՞նչն ա փոխվել, որ արջին տեսնելուց հետո չփախար։ Այ որ հագուկապդ էլ փոխեիր, մեկ էլ աշխատանք գտնեիր, լրիվ ուրիշ մարդ կդառնայիր։ Հա, բայց իմ հագուկապի մեջ ի՞նչն ա պակաս։ Ավել ա։